Էլի սրանք բան են անում, ծնունդ քեֆ, բանը, չնախատեսված ծախս ա մեր ընտանիքը, ահա։ Շաբաթը 500 սրան, 1000 նրան, դրա համար մեր մեկը երկուս չի լինում։ Էս հոպարս ա, հալալ հորեղբերս ա։ 7 անգամ պսակվել ա, բայց հիմա նաև, հիմա փնտրում ա իր կեսին։ Նա խնդրում ա պրոթեզներով 80 տարեկան մեծ կտակ ունենա, որ մի 3 ամիս է բժիշկը ժամանակ ա տվել։ Որս այլ թե սուտ եմ ասում։ Էս Էդգարն ա, 4 անգամ նշանվավ, 4-ն է բոզ էին։ Ասի քոքոն գլա, քոքոն։ Գոքորին ով տենում ա ուխոդ անում, չեն կարող հետը դիմանա, որտեվ 3 օր կարող ա խմի առանց շնչելու։ Սիմոնը թաքնված հարուստ հորեղբերս ա, նորեն տունը թալն է, մազերը սպիտակել ա, բայց ոչ նորմալ։ Էս Սոֆիան ա, Էդգարի մաման։ Այ, էլի ծխում ա։ Օրը 40 պաշկա պապիրոս ա ծխում, հորս արել։ Թե խաբում ինչ ասել։ Գիտեք ինչ հարուստ ա, երբ խոսաս լացում ա։ Այ, գալիս ես Երևան, Սակո ջան, փող չունեմ։ Այսօր սրա համար ենք հավաքվել, նայ։ Չխնդաս, աղջիկ, բերի սկսիր մեզ սաղ ծախսի տակ։ Մեր ամբողջ գերդաստանի Բալասանյանների շեֆը, տեր ու տիրակալը, ահա, էսա։ Ճանճը չի կարող թռնի բզալով առանց հորքուրիս ասելով։ Հորքուր ունեմ աշխարհ չունի, նա ինչերով ա ֆռամ։ Էս է իմ աղքատ քուրս ա, ամեն մի սունկեն 15 հազարից ա սկսում։ Էս Երևանի Աբովյանի սունկեքից չէ։ Էս էլ մամաս ա, մամաս միշտ ուրախ ա, երբ որ առանց հորս ա։ Արա քակլան այստեղ հրյա շուն, գիտեք էս ինչ կտակ ունի, բայց հիվանդ վախ գրիպ ուզես չի տա։